Ես շնորհի համար, որ այսօր մենք դարձյալ հավաքվել ենք միասին հառաբանելու մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին, կարդալու իր խոսքը, աղոթքանելու եւ մեր աղոթքի պատասխանները սպասելու եւ ստանալու Տիրոջից։ Մենք մտածում ենք, որ բոլորդ էլ այսօր որոշակի դժվարություններ ունեք, յուրաքանչյուրս անցնում ենք ինչ-որ մի դժվարության ու նեղության միջով։ Դա լինի անձնական, դա լինի ընտանեկան, դա լինի առողջության հետ կապված, հոգու կամ մտքի, չգիտեմ, ամեն մեկը ինչ-որ դժվարության միջով է անցնում, եւ մեր ազգը այսօր ընդհանուր անցնում է դժվարության միջով։ Եվ նեղությունները ու դժվարությունները մեր քրիստոնյաներիս համար երբեմն շատ ծանր են թվում, երբեմն այնքան ծանր են թվում եւ այնքան մեծ, որ մենք կենտրոնացնում ենք մեր ուշադրությունը երբեմն այդ նեղության ու դժվարության վրա, ինչպես որ հիվանդը իր միտքը, իր ամբողջ զգայական վիճակը կենտրոնացնում է ցավի վրա եւ սկսում է մտածել ցավի մասին։ Ցավը գնալով հետե ավելի մեծանում է նրա աչքին եւ նա մոռանում է բժշկի մասին։ Ուզեմ, որպեսզի այսօր մենք տեսնենք բժշկին, սիրելիներ, տեսնենք մեր ազատողին, տեսնենք մեր թրկչին, տեսնենք մեր հորը, որը երկնքում է, տեսնենք, որ մենք նրա համար շատ կարևոր ենք, անգամ այն դեպքում, երբ որ անցնում ենք նեղության ու դժվարության միջով։ Մենք նրա համար շատ թանկ ենք, սիրելիներ, մենք նույնիսկ չենք էլ պատկերացնում, թե Աստված ինչ մեծ սիրով սիրեց մեզ, մենք չենք պատկերացնում այն գինը, որ Աստված վճարեց իմ եւ քո համար, մենք չենք պատկերացնում այն արյունը, որ Հիսուս Քրիստոսը տվեց իմ եւ քո փրկության համար։ Տերը թող օրհնի ամենքից, որ այսօր էլ ավելի մենք խորամուխ լինենք Տիրոջ մեջ եւ ինքը գա մեր մեջ, մեզ ազատագրելով, մեզ փրկելով, մեզ բժշկելով, եւ մենք ավելի ոչ թե նեղության ու դժվարությանը, ապա դրանից դուրս բերողին նայենք։ Համաձայն ենք։ Ամեն։ Նեղ դեռնով ներս մտեք, ասում է մեր Տեր Հիսուս Քրիստոսը Մատթեոսի ավետարանի 7-րդ գլխում, քանի որ լայն է այն դուռը, որը եւ ընդարձակ այն ճանապարհը, որ դեպի կործանում է տանում, եւ շատերն են, որ գնում են նրանով, քանի որ նեղ է այն դուռը ու նեղվածք է այն ճամփան, որ դեպի կյանք է տանում, եւ քչերն են, որ գտնում են այն։ Դուք այսօր կարող եք լինել ձեր հարևանների, բարեկամների տներում, հենց այս ժամին, սուրճի բաժակների մոտ, կամ քեֆերի սեղանների, կամ չգիտեմ, ձեր մարմնի հաճույքների մեջ, բայց այսօր դուք հաղթանակ եք տարել, սիրելիներ, ձեր նեղության ու դժվարության մեջ դուք եկել եք դեպի Տերը, դուք եկել եք Քրիստոսի մարմնի մեջ, Քրիստոսի միավանության մեջ, եւ Աստծո ձայնը լսել եք, եւ ենթարկվել եք այդ ձայնին, դուք ուզել եք, որ գաք, եւ այս ուզելը շատ կարեւոր է, սիրելիներ, որովհետեւ շատերին Աստված հայտնում է իր բժշկության մասին, իր զորության մասին, իրեն մոտենալու մասին, բայց շատ քչերն են ուզում մոտենալ նրան։ Ձեր ուզելը շատ կարևոր է, եւ այսօր դուք ուզեցել եք, որ գաք այս միաբանության մեջ, փառք Տիրոջը, եւ մենք հավատում ենք, որ այստեղ հենց այնպես մի տեղ չի, չնայած այդ պատերը այդքան էլ վրսեմաշուկ չէ, մենք հավատում ենք, որ անգամ եթե լինեինք մենք քարակների մեջ, քարանձավների մեջ, երկու-երեք հոգի Հիսուս Քրիստոսի անունով հավաքված, այդ ժամանակ նույնպես մեր Տերը մեր մեջ պիտի լիներ, եւ հիմա էլ մի սուզ մեր մեջ է, սիրելիներ, եւ դուք անցնում եք նեղության ու դժվարության միջով, ամենքդ էլ ունեք նեղություն ու դժվարություն, հիմա որ ասեմ ձեր ձեռքը բարձրացեք, կարող է մարդ լինի երկու ձեռքը բարձրացնի, որ նեղություն ու դժվարություն ունի։ Այո, բայց եկեք մենք մի քիչ քննություն անենք այսօր, տեսնենք մեր նեղությունները ու դժվարությունները որտեղից են։ Երբեմն մեր նեղություններն ու դժվարությունները գալիս են մեր իսկ սխալի պատճառով։ Այո, մենք սխալ ենք թույլ տալիս, մենք մեղք ենք գործում, մենք Տիրոջ պատվիրանը ձանց ենք անում, եւ մեր վրա փորձություններ են գալիս, նեղություններ ու դժվարություններ, որովհետեւ եթե
մենք խախտենք էլեկտրական հոսանքի օրենքը, անպայման հետևանքը վատ կլինի։ Նույն մեթե աստո օրենքները, երբ որ խախտում է մարդը, հետևանքը վատ է լինի։ Սրան էլ համաձայն ենք կարծեն։ Փառք Տիրոջը։ Բայց եթե մենք գտնվում ենք այդ վիճակի մեջ, եւ եթե մեզ հասկանում ենք, որ մեր սխալի պատճառով, ին քո սխալի պատճառով գտնվում ես մի ծանր իրավիճակի մեջ, ինչ պիտի անես, դու պիտի ուզես ազատագրվել։ Եվ Հիսուսը ուզում է, որ դու ազատագրվես, եւ դու էլ պիտի ուզես, որովհետեւ Հիսուսն ուզում էր, Աստված ուզում էր, Հայրը ուզում էր, որ ազատագրվի Կայենը, բայց Կայենը չուզեց։ Մեր ուզելը շատ կարևոր է, սիրելիներ, մենք պիտի ուզենք, պիտի խոնարհվենք Տիրոջ առջև, պիտի ասենք Տեր, ես իմ սխալի պատճառով, իմ մեղքի պատճառով, իմ անօրենության, իմ հանցանքի պատճառով, դա լինի սուտ, դա լինի նախանց, դա լինի բամբասանք, դա լինի ատելություն, հպարտություն, ես հայտնվել եմ նեղության մեջ, բայց ես գիտեմ, որ դու իմ հայրն ես, ես չգիտեմ ծնողական սեր, որդ ինչքան եք տեսել, ես համ շատ եմ տեսել, համ քիչ, բայց գիտեմ մի բան, որ եթե մեր մարմնավոր ծնողները մեզ սիրում են, մեր երկնավոր հայրը առավել է մեզ սիրում, եւ ամեն ինչ անում է, որպեսզի մենք ոչ թե իրենից փախչենք, այլ խոնարհվենք իր առջև, մեր մեղքը, մեր սխալը խոստովանենք, եւ դուրս գանք նեղությունից, Տերը ասում է, նեղության մեջ ես, կանչիր ինձ, ես քեզ կհանեմ, եւ դու ինձ կփառաբանես, դուք վստահեք այս խոսքերին, սիրելիներ, վստահեք Աստծուն, Աստված թող մենակ մեր մտքի մեջ չլինի, Աստված մեր սրտի մեջ, մեր կողքն է, մեր վերևն է, մեզ հետ է, այս բանը ոչ թե մենք մենակ գիտակցությամբ, հապահավատքով, հիմա էլ հավատացեք, որ Տերը այստեղ է, եւ պատրաստ է օգնելու, պատրաստ է բժշկելու, նա սիրում է մեզ, սակայն եթե մենք անզիղ սիրտ ունենանք, կարծրացած հոգի ունենանք, Աստված զորով մեզ բաներ չի անի։ Ուր մենք իմանում ենք, որ նեղությունները եւ դժվարությունները կարող են գալ մեր վրա, մեր իսկ սխալի եւ մեղքի պատճառով, բայց դրանից դուրս գալու ձևն էլ Աստված ասում է, զղջումով խնդրեցեք եւ Տերը պիտի հանի ձեզ այդ վիճակից։ Երկրորդ չարը, որը գիտենք, ան երևույթ է, եւ նրա զորություններից մեկը նա է, որ ինքը ան երևույթ է, կարողանում է մարդկանց քչել տարբեր տեսակի դժվարությունների, նեղությունների մեջ։ Ինչ պիտի անենք այս դեպքում, սիրելիներ։ Այս դեպքում Աստված մեզ պարազինություն է տալիս, այս դեպքում Աստված մեզ ասում է, թե ուր նայենք, մենք պիտի, եթե տեսնում ենք, որ չարի հարձակում է, տեսնում ենք, որ չարը մեզ քցել է փորձության մեջ, մենք պիտի նայենք այնտեղ, որտեղ հաղթանակն է, դա Հիսուս Քրիստոսն է, մեր հարություն առած Տերը եւ Փրկիչը, որը հաղթանակ տարավ չարի վրա, սիրելիներ, նա հաղթեց Աստծո խոսքով, հաղթեց հորդ միաբանությամբ, եւ նույնը կարող ենք մենք անել, փորձություններ, նեղություններ կարող են գալ չարից, բայց մենք կարող ենք հաղթել մեր հաղթանակած Տիրոջ միջոցով, եւ երբեմն մեր պարտությունները, երբեմն մեզ ասում են, մեր չկարեքա էս ինչ բանին հաղթել, նորից ընկայս նեղությունների կամ չգիտեմ ինչերի մեջ, չարը ինչ որ կարողացավ իմ վրա ազդեցություն ունենալ, դա գալիս է նամանավանդ այն պատճառով, որ մենք շատ ժամանակ փորձում ենք ինքներս մեր ուժերով այնպիսի մի զորության հաղթել, որը շատ իրոք զորավոր է մարդուց, սատանային չես կարող քո ուժերով հաղթել, սրա համար պետք է Աստծո զորությունը, սրա համար պետք է Հիսուս Քրիստոսի արյունը, Աստծո խոսքը եւ հավատքը։ Փոքրիկ երեխային հիշում եք այդ պատմությունը, ասում են, եթե սատանան գա ձեր դուռը թխկացնի, դու ինչ կանես, ասում ես ինչ եք կարամ, ինչ անեմ, կգնամ, ասում է, Հիսուսին կասեմ, Հիսուս ջան, արի դու դուռը բացի, դու դրա հարցերը գիտես ոնց կարող ես լուծել։ Շատ ժամանակ մենք Հիսուսին մոռանում ենք, եւ այդ ժամանակ տեղի են ունենում բաներ, որոնք աննկարագրելի եւ կործանարար հետևանքներ կարող են ունենալ։ Թող Աստված ողորմություն անի մեզ, եւ շնորհի չեսնի մեր վրա,
որ մենք հասկանանք, որ այդ չար զորությանը անպայման պետք է ավելի զորավոր մեկը, եւ պիտի միշտ հիշենք, որ նա ով որ մեր մեջ է, Սուրբ Հոգին, որ Աստված է, հավատում ենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ է բնակվում, այո, բարձր ասենք, չվախենանք, եթե դուք Քրիստոսին հավատացել եք, Եվ Սուրբ Երրորդության անունով մկրտվել եք, դուք դարձել եք Սուրբ Հոգու տաճար, եւ Աստված է բնակվում մեր մեջ։ Եվ երբեմն մենք վախենում ենք արտահայտենք, եւ մենք ասում ենք, որ մեր միջինը ավելի մեծ է, քան նա, որ աշխարհի մեջ է։ Ամեն ու ամեն։ Մյուսը, որ կարող է Աստված թույլ տալ նեղություններ ու դժվարություններ, Սա երբեմն Աստված անում է ոչ թե մեզ ընկճելու, ոչ թե մեզ թուլացնելու, նա գիտի մեր ուժերը, սիրելիներ, նա գիտի, որս ինչքան կարող ենք այսպես տանել մեր բերը, եւ թույլ է տալիս այնքան փորձություն, կամ դժվարություն, կամ նեղություն, ինչքանով որ մենք ի վիճակի ենք տանելու։ Ձեր ուժերից վեր, դուք մի մտածեք, որ Աստված ձեզ բան է տվել։ Ես նոր էլ գիտարը չնարեցի, շատ էր լարից ընկած, Բայց երբ որ լարում ենք, գիտենք ինչքան լարենք, որ չկտրվի լարերը։ Աստված գիտի մեր հետ ինչպես վարվի, որովհետև մեր ստեղծողն ու մեր հայրն է ինքը։ Այո, եւ որպես գործիքներ մենք կարող ենք հանձնվել իրեն։ Տեր, այս փորձության մեջ եմ, այս դժվարության մեջ եմ, եթե դու թույլ ես տվել այդ բանը, ես հավատում եմ, որ դու ինձ հետ ես։ Հիշենք մի օրինակ, հիշենք Դանիելի գրքից, Երբ որ երեք տղաներին քցեցին կրակի հնոցի մեջ, նրանք չերկրպագեցին արձանին եւ թագավորը որոշեց, որ նրանք քցի կրակի հնոցի մեջ։ Նրանք հավատում էին Աստծուն, Միսակը, Սեթրագը եւ Աբեդնագովը, այդ երեք երիտասարդները հավատում էին Աստծուն, եւ նրանք պատրաստ էին անգամ մեռնելու, բայց այն գիտակցությամբ, որ Աստված, եթե անգամ իրենք մեռնում են, Աստված իրենց հետ է։ Որովհետև Աստված խոստում ունի մեզ տված, սիրելիներ, այդ խոստումը մենակ Միսակինը, Դանիելինը կամ Մյուսինը չէ, բոլորինս է, Հիսուս Քրիստոսին հավատացողներին, խոստումը մերն է ու մեր որդիներինը, Աստծո բերանից դուրս եկած խոսքը մերն է, պարզապես մենք հավատքով պիտի վերցնենք այդ խոստումները ու դարձնենք մերը, եւ այդ երիտասարդները մտածում էին այսպես, հավատում էին այսպես, եթե մենք անգամ մեռնենք, Եթե անգամ կրակների մեջ այրվենք, Տերը մեզ հետ է, մենք Տիրոջ հետ ենք։ Վաղը մեր սիրելի զորավարի Վարդան Մամիկոնյանի օրն է, մեր եկեղեցին այսպես տոնում է այդ օրը, Վարդանանց տոնը, և մենք տեսնում ենք, որ այս նույն գիտակցությունը ուներ մեր սիրելի զորավարը, մեր եղբայրը, որը պատերազմեց Հավատքով պատերազմեց, մարմինը մեռավ, սպանեցին իրեն եւ իր զորքին, բայց ինքը ուներ այն գիտակցությունը եւ այն հավատքը, որ մի վախեցիր մարմինն սպանողներից, այլ վախեցիր նրանից, որ իրավունք ունի հոգին դժոխքի մեջ սկսելու, եւ կաննեց ու հավատքի համար, Քրիստոսի հավատքը պահելու համար կաննեց եւ պատերազմեց։ Հիմա մենք տեսնում ենք բաներ կա, որ Աստված թույլ է տալիս իր զավակների կյանքի մեջ։ Օրինակ այդ դժվարությունը, որ ունեցավ Վարդան Մամիկոնյան, այդ դժվարությունը, որ ունեցան այդ երեք երիտասարդները, այդ կրակի հնոցը, բայց Աստված միթե կթողնի, եթե անգամ ասում եք, որ հայրն ու մայրը քեզ թողնեն, ես քեզ չեմ թողնի, ասում է Աստված։ Ես չգիտեմ, ես շատ տկար մարդ եմ, որ իզորուք եմ այդպես մեծ զորության ձեր պատկերելու, նկարագրելու կամ ասելու Աստծոսները։ Մենք հետո շատ բան կիմանանք, աղոթքս է, որ յուրաքանչյուր անձնավորություն, որ այստեղ նստած է, եւ մեր ազգը փրկվի, եւ մենք երկնքի մեջ կտեսնենք այդ սերը ավելի առավել ևս, այն սերը, որ Աստված ցուցաբերում է յուրաքանչյուր մարդու հանդեպ։ Դուք ինչ եք մտածում, Աստված Դանիելին, Մյուսին ավելի էր սիրում, են Մյուսին չէր սիրում, Աստված բոլորին սիրեց այնպես, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ նրան հավատա չկորչի,
այլ հավիտենական կյանք ունենա։ Ահա տեսնում ենք, որ նեղությունները, դժվարությունները մեր ճանապարհն են սիրելիներ, բայց խուսափենք այն նեղություններից ու դժվարություններից, որոնք գալիս են մեր սխալների պատճառով։ Այսինքն հեռու կանգնենք մեղքի ճանապարհից։ Այն ինչ որ գիտենք մեղք է, այն ինչ որ գիտենք որ Աստծուն անհաճելի է, դնենք մի կողմ։ Խոստովանենք Տիրոջը, եթե անգամ մեր ուժը չի պատում այդ մեղքին հաղթելու, հավատացեք, որ Աստված ամենակարող է, խնդրեցեք և ինքը ձեզ հաղթանակ կտա մեղքի դեմ։ Բայց երբեմն մենք մեղքը ավելի ենք սիրում, քան Աստծուն։ Եվ սա պատճառը լինում, որ մենք հաջորդաբար մյուս մեղքերն ենք գործում։ Բայց եթե մենք, Տեր, ես սիրում եմ քեզ, լավ, վերանով եկեք ասենք, բայց սրտի խորքից, Տեր, ես սիրում եմ քեզ, Հիսուս ասում է, լավ ես անում, ապրես, բայց ինձ սիրելը նշանակում է իմ ասածները կատարել։ Մենք երբեմն չենք կարողանում կատարել Աստծո ասածները, այդ նեղությունները բարձվում է մեր վրա։ Ճիշտ, մենք երբեմն նմանվում ենք մեր սիրելի մարգարեին, հովնանին։ Ինչ եք կարծում, ինքը չգիտեր Աստված իրանից ինչ ա ուզում, լավ էլ գիտեր, բայց չէր ուզում անի։ Եվ փախավ, գնաց Աստծո երեսից, գնաց ուր հասավ։ Եվ ինչեր տեղի ունեցան, ոչ միայն իր վրա, այլև շրջապատի մարդկանց վրա։ Փոթորիկ, այդպես կործանարար բաներ եղան, և մենք տեսնում ենք, թե ինչպես Հովնանը իր նեղության միջից ինչ արեց, աղաղակեց։ Դու նեղության միջով անցնում ես այսօր, ինչ ես անում։ Ես միշտ զարմանում եմ մեր Պողոս Առաքյալի վրա, որ ասում է, ես հավանել եմ իմ նեղություններին։ Իսկ մեկ-մեկ մտածում եմ, այն նեղություններ հավանելու բանա, որ հավանես։ Իմ հավանություն եմ տալիս իմ նեղություններին։ Մի ուրիշ տեղ ասում է, ես պարծենում եմ նեղություններից մեջ, իմ նեղություններով, իմ տկարություններով։ Զարմանալի բան է քրիստոնեությունը, զարմանալի կյանք։ Եվ հիասքանչ, և զորավոր, և իմաստուն։ Մնում է մենք կարողանանք ճիշտ Աստծո խոսքը լսել, կարդալ, ճիշտ ընկալել և ճիշտ արտահայտվել այն կյանքի մեջ, որ Աստված մեզ տվել է ապրում։ Դա լինի 70 տարի, 40 տարի, 50, որս ինչքան կապրենք, չգիտենք։ Բայց Տերը տա թող, որ ինչքան էլ ապրենք, Աստծո իմաստությամբ ապրենք, այնպես ապրենք, որ մեր կյանքի օրերը կարողանանք այնպես հաշվել, որ իմաստուն կերպով կարողանանք Աստծո հետ քայլել և մտնել երկինք։ Թեև եթե մարդը երկինք չմտնի մահից հետո, մի ուրիշ տեղ կգնա, որի ընթացքը լայն ճանապարհն է և որը տանում է դեպի դժոխք, և շատերն են, որ գնում են դրանով։ Եվ ավարտելուց առաջ կուզեմ, որ մենք էլ ավելի զորանանք սիրելի մեր, ինչ առումով զորանանք, որ մեր նեղությունների մեջ մենք գիտենք, որ կամ մեկը, որը մեզ հետ է, մեր Աստվածը, մեր հայրը ու մեր փրկիչը մեզ հետ է։ Ասում է, կրակի միջով անցնես, գետերի միջով անցնես, հորձանքների միջով անցնես, ես քեզ հետ եմ, ես քեզ չեմ թողնի, ասում է Աստված։ Հնարավոր է մարդը թողնի, և թողնում էլ է Աստծուն, բայց Աստված, եթե իրեն չթողնես, ինքը չի թողնի։ Եվ միշտ հիշեք, Պողոս Առաքյալի խոսքեր, ասում է, ինչը մեզ կբաժանի Աստծու սիրուց, նեղությունը, ցավը, սովը, մահը, ինչը կբաժանի։ Եվ Աստված ասում է, եթե իր որդուն չխնայեց ու մեզ համար տվեց, նրա այդ ամեն բաները կարող է տալ։ Ուրեմն առաջին մեր հաղթանակը նեղության մեջ նա է, որ մենք ունենք մեզ սիրող Տերը, մեր հայրը, որ մեր կողքն է, մեզ հետ է, մեր մեջ է, մեր Աստվածը մեզ հետ է, մեր նեղությունների մեջ։ Երկրորդը, մենք իմանանք, որ եթե նեղությունները Աստծուց այսպես թույլատրելի են եղել մեր կյանքի մեջ, դրանք եղել են ոչ թե այն պատճառով, որ Աստված մեզ չի սիրել, հապա եղել են պատճառով, որ մենք էլ ավելի հավատքի մեջ զորանանք,
ամրանանք, հապա եղել է նրա համար, որ մենք կարողանանք համբերատարություն սովորել նեղության մեջ։ Եվ ամենակարևոր բանը, որ մենք նեղության մեջ պիտի անենք, Աստծո երեսը փնտրենք աղոթքով, Աստծո երեսը փնտրենք հավատքով, եւ մեր Մովսես մարգարեի նման ասում, երբ որ Մովսեսը մեծացավ, չընդունեց Փարավոնի աղջկա որդի լինելը։ Ինչու եմ այս պահը հիշեցնում ամենքիս, որովհետև Մովսեսը գտնվում էր լայն ճանապարհի մեջ, սիրելիներ։ Նա ուներ ամեն ինչ, նա ուներ փառք, պատիվ, Եգիպտոսի գանձերը, նա ուներ կոչում, Փարավոնի աղջկա որդի լինելը շատ մեծ կոչում էր, մեծագույն կոչում էր Եգիպտոսում, եւ Մովսեսն այդ ամեն բաները ուներ։ Այսօր մենք բաներ կանենք, կարճած պահում ենք մեր կյանքից, որ ախ պիտի համարենք, բայց երբեմն կարճում ենք։ Մովսեսը այդ ամեն բաները ասում է, դրեք մի կողմ։ Նա նախընտրեց ինչ, նեղ ճանապարհը, սիրելիներ, նեղության ճանապարհը։ Այսօր դու կարող ես չհասկանաս այդ նեղության իմաստը, լիարժեք, քո տրամաբանությամբ չհասկանաս, քո զգացողությամբ չհասկանաս, մտածումներով էլ չհասկանաս, բայց այդ նեղության ճանապարհը, որը Հիսուսը ասում է, մտեք, գտեք և գնացեք դրանով, դա ասում է, տանում է հավիտենական կյանք։ Քչերն են ասում է, որ գնում են դրանով։ Եվ Մովսեսը հավատքով, երբ մեծացավ, չընդունեց Փարավոնի աղջկա որդի կոչվելը, քանզի ավելի լավ բան համարեց Աստծո ժողովրդի հետ չարչարվել, քան թե մեղքի ժամանակավոր զվարճանքը վայելեր։ Ինքը ի վիճակի էր այդ լայն ճանապարհի մեջ մնալու, եւ իր առջև դրված էր այդ երկու ճանապարհը, ինչպես մեր բոլորի առջև, սիրելիներ, բայց Մովսեսը նախընտրեց, ավելի լավ է ասել, ես հիմա չարչարվեմ, հիմա նեղություն կրեմ, դժվարություններ կրեմ, Աստծո ժողովրդի հետ լինեմ, քան թե մեղքի ժամանակավոր հաճույքը վայելեմ։ Եվ Մովսեսը ընտրեց այս մեկը, և ավելի մեծ հարստություն համարեց Քրիստոսի նախատինքը, քան թե Եգիպտոսի գանձերը։ Թող մեր նեղությունները, ես աղոթքս սա է, որ իրոք մեր քրիստոնյաներից նեղությունները լինեն ոչ թե մեր սխալների պատճառով, լինեն ոչ թե չարից, որը միշտ ուզում է մեր նեղության մեջ գցել, հապա Աստծո թույլտվությամբ, Աստծո փառքի համար լինեն մեր նեղությունները։ Ավելի մեծ հարստություն համարեց Քրիստոսի նախատինքը։ Սա գիտեք ինչ էր նշանակում, սա նշանակում էր, երբ որ Պողոս առաքյալը քարոզում էր, իրեն անպատվում էին, ասում են, «Այմարդ, ես մարդ էլ լավ չի խոսում, կարգին շոր չկա հաճին», տարբեր բաներ էին ասում, բոլորը թողնում էին, գնում էին, նախատում էին, ամեն կողմից նախատվում էր Պողոս առաքյալը, բայց Պողոս այն մարդն էր, որը եբրայեցի էր, որը հռոմեական քաղաքացի էր, ուներ մեծագույն կրթություն այդ ժամանակվա, շատ այսպես հանճարեղ մարդ էր ինքը, միշտ Քրիստոսին ընդունելը։ Բայց Պողոս առաքյալը այդ ամենն էլ դրեց մի կողմ և նախընտրեց Քրիստոսի համար նախատինք կրել, և նախատում էին իրեն, և տարբեր բաներ էին ասում, բանտ էին գցում իրեն, մենակ էր մնում ինքը, բոլոր եղբայրները թողուն կողքից գնում էին, ասում է, բոլորը թողեցին ինձ, մնացի մենակ։ Եվ սա Քրիստոսի նախատինքն էր, ես չգիտեմ դուք այդպես մենակ վիճակ եղել է ձեզ հետ թե չէ, երբ որ քո սիրելի եղբայրները կարող են թողնել ու գնալ, ինձ հետ եղել է, սիրելիներ, և դա շատ ծանր մի պահ է, շատ ծանր բան է, երբ որ դու ճշմարտության մեջ ես, և թողնում և գնում են, ու դու մենակ ես մնում, սա էլ նախատինք է, սա էլ արհամարանք է, ոչ միայն Աստծո զավակին, այլև Քրիստոսին,
Եվ Պողոս Առաքյալը եւ Մովսեսը եւ մյուսները սովորել էին այդ նախատինքը։ Եվ այդ նեղությունները, երբ որ Պողոսին գցում էին բանդ, երբ որ նրան ծեծում էին, տարբեր դժվարությունների են ենթարկում, Պողոս Առաքյալը այդ բաների մեջ էլ ավելի զորավոր էր դուրս գալիս։ Ինչի՞, որովհետեւ ինքը գիտեր ում համար է նախատվում, ինքը գիտեր ում է քարոզում, ինքը գիտեր, որ նա ում ինքը քարոզում է, չնայած ինքը բանտի մեջ է, բայց նա ինձ հետ է, նա քեզ հետ է, այսօր, հիմա, Հիսուսը քեզ հետ է, թող քո հոգու աչքերը թույլ տուր, որ Աստված բացի, եւ դու տեսնես իրեն, տեսնես, որ նա քեզ հետ է, եւ քեզ սիրում է, եւ քո նեղության ու դժվարության մեջ, ինքը շատ մեծ սիրով սիրում է քեզ։ Տերը թող ամենքիդ օգնի, սիրելի եղբայր մեր քույրեր։ Եվ այս ճանապարհը, որ մենք գնում ենք, այս նեղ ճանապարհը, թող իրոք Աստծո ողորմությամբ եւ շնորհով կարողանանք մինչեւ վերջ գնալ, որովհետեւ ասում է, ոմանք նավաբեկության հանդիպեցին հավատքի կյանքի մեջ, հավատքները թողեցին, հուսահատվեցին, հուսալեկվեցին, մարդ ենք բոլորս, կարող է հուսահատման պահեր գալ, կարող է դժվարություններից բխող այլևայլ պահեր լինեն, որ հուսահատվենք կամ հուսալեկվենք, համենայն դեպս, ինչ վիճակի մեջ են լինես, վազիր դեպի Տերը, այո, վազիր դեպի Տերը, բռնիր իր փեշերից, իր անունին կարչիր, Հիսուսի անունը զորավոր անուն է, Տերը թող ամենքիդ օրհնի և ձեր նեղությունների մեջ միշտ հաղթող դարձնի ձեզ, փառավորվի Հայրը, որդին, Սուրբ Հոգին, ամեն։